Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր որ հերգինս ես սուրբ եղիցան ու քո իգեսի արքայություն քո եղիցին գամ քո որպես երկինս ես վերգրի ես հաց մեր անաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես ես մեկ թող մերոց սպարտաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրկեաս մեզի չարեն սիքո արքայություն եւ զորություն եւ բարգավիտյանը սավիրենից ամեն Իմաստություն Հոր Հիսուս Տուր մեզ իմաստություն սպարիս խոհել եւ խոսել եւ փորձել առաջիկո ամենայժամ իչար խորհրդոց իբանից եւ գործոց բրգեաս մեզ եւ որ միակ վարարածոց եւ մեզ բազմամեղացս ամեն Եկեք միասնապար 39-րդ ծամոսի գարտանք որում վերնակիրն է ինչ վաղանցուկ է գյանքը ցույց տուրով դեր իմ վաղճանս Ինչքան մի դիելա դեպողությունը կյանքիս գիտնամ թե ինչքան վաղանցուկ եմ ես գիտեմ կյանքի սորերը մատի վրա կհամրվին անոր դեպողությունը ոչինչ մնե քո աչքիդ եւ արդարեւ լոգ շունչ մնե մարդուս խոյությունը ամբողջ արդարեւ մարդը շրջունը սպեր մնե լոգ զուրդե կդակնաբի գտիզե առանց գիտնալու թե օ պիտի ժառանգես այն հետեւաբար ուրիշ որու հույս տնեմ դեր թունես հույսս Բոլոր իմ հանցանքներս բրգեզիս, ամիտ մարդոտ ծաղրին արարկա մի թարցներզիս, լսե իմ աղոտքս դեր, մդի գրե աղաչանքս, ամբադասխան մի ծգեր արդյունքներս։ Եկեք դեր ողորմյայի աղոտքով նաև մեր հույս Աստծո վրա դնենք։ Եվ խնդրենք իր մեր հայրական սերը եւ հոգածությունը բոլորիս եւ մանավանդանոնց, որոնք դժվարության, նեղության, ցավի ու դարաբանքի մեջ են։ Դեր Yeah.
Հարկ բադիվ եւ երկրպագություն քեզի ով երդնավոր հայր քո հայրական սիրուտ եւ հոգածությանդ համար Հարկ ու դան քեզի որ անգամ եւս մեզ մեն յուրականչուրը գանչեցիր այստեղ որովհետեւ այստեղ հավաքվելով քո խոսքը լսենք այն խոսքը որ լույս եւ ճրակ է մեր քայլերուն եւ մեր շավիղներուն խոսքդ որ ավելի է քան Tangakin voy mektesagi markarit kam arjekavor karer khosket vor gyan kudai lsogin aravel gyan kuda gorzat rogin yev havidenagan jarankutuna gbarkeve avardin hasnogin parkudan kezo vetnavor hayr vor rais arito mesme yurakanchur ankam yevs ganchetsir aisteg vorpesi sorvetsnes martun որ այս կյանք կոչվածը, որ թուն բարգեված է սիպրև նվեր, ինչպես ավրինք, չտակնավինք, չտիզենք, այլ մեր ամբողջ հույսը կուվրատ տնենք։ Թող որ այս երդողությունները իրավեսը լան լավակույն առիթը, հոգևոր սնունդի, որպեսզի նաև մեր հոգիները ստայնը աջին, մեր հոգիները ստայնը պատրաստվին, Եվ այդ բոլորով հանդերձ նաև առավել եւս քեզ ճանչնանք, քուսերդ հասկանանք եւ քուսերդ վայելենք այս երկրավոր կյանքենը սկսյա։ Ով երդնավոր հայր, մեր այս երեգոյան աղոթքին հետ նաև գիհիշենք բոլորանոնք, որոնք նեղության եւ դարաբանքի մեջ են։ Մանավանդ այսօրվան երդասարտությունը, թմրամոլության, սերային սանսարցակության Ամբարոյական կյանքի բոլորին համար գաղութենք որովհետև լուսավորես անոնց մտքերը լուսավորես անոնց հոգիները որովհետև վերադառնան խավարեն լույսին անքի դուտենեն քիդության եւ ճշմարիտ ասված պաշտության որովհետև չգործվին այլ հավիտենական կյանքը ժառանգեն որովհետև թուն է որ ճշմարիտ խոստումով դսիր Մեղավորին մահը չես ուզեր այլ անոր դարձի եպրգությունը։ Գաղոթենք այդպիսիներուն համարով երդնավոր հայր։ Գաղոթենք այս սուրոն աշխարին համար։ Որպեսի դաս խաղաղություն, հոգիի խաղաղություն, որպեսի գարենան ան խաղաղությամբ նաև քո ներկայությունը դզգալ եւ ապրիլ եւ այլեն։ Այս երեգոյին համար մեր աղոթքն է, որ փանաս մեր մտքերը մեր հոգիները, մեր սրտերը, բայց նաև մեր աղոթքն է եւ խնդրանքն է, որ մեզ մեզ հերացնես բոլոր տեսակի խորհուրդները, որոնք արգելքներ են քո հետդ մտերմության մեջ մտնելու, քո հայրական սերդ կուրկուրանքդ եւ հոգածությունդ հասկանալու, բաց մեր մտքերը, բաց մեր հոգիները, մեր աչքերը, մեր ականջները, որպեսզի կարենանք քեզ տեսնել, քո խոսքդ լսել, Եվ այդ խոսքը հասկանալ եւ ապա նաեւ բաց մեր շրթները որպեսզի գարենանք համարձակությամբ նաեւ վկայել այդ մասին։ Հիշե նաեւ բոլոր անոնք, որոնք այս երեգոյան ներգաբիդի չկարողանան լալ, դուր իրենց ինչ որ այսօր պիտի դաս նաեւ մեզ մեր յուրականչուրին։ Եվ մենք բոլորս պիտի բարավորենք ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, այժմ Եմ միշտ եվ ավիդյանը սավիդենից, ամեն։ Բարի երեկո ձեր բոլորին։ Ինչպես աղոթքի մեջ հիշեցինք եւ այդպես էլ խնդրեցինք Աստուծմե, որ այս երեկոյին համար Թող որ փանա մեր մտքերը, փանա մեր սրտերը, փանա մեր աչքերը, մեր ականջները, որովհետեւ ինչ որ պիտի լսենք, լսենք իբրև Աստուծո խոսքը, եթե երբեք կհավատանք եւ հաջախագի ալ գմեջ բերենք այն սամոսը, որ գսե,
քո խոսքերդ լույս են եւ ճրակ են իմ քայլերուս եւ շավիղներուս։ Այսինքն նշանակե եթե երբեք Աստծո խոսքը, որ մենք կգարթանք հաճախ, Աստծո խոսքը, որ մենք կարդասանենք հաճախ, Աստծո խոսքը, որ մենք նաեւ կսիրենք մեջբերումներ կատարել հաճախ, եթե այդ խոսքը իբրև լույս եւ ճրակ պիտի չօգտագործենք, ապա կնշանակե այդ խոսքը Բոհոսարակյալի բացատրությամբ կդառնա մերյալ դար։ Եթե եպեք այդ խոսքը գենտանի խոսք չէ, որ կնշանակե նաև մարդուս կյանք կբարգևէ, ոչ թե պարզապես մխիթարություն կբարգևէ, ոչ թե պարզապես այսպես մտքի հանգստություն կամ խաղաղություն կբարգևէ, այլ կյանք կբարգևէ, եւ այդ կյանքը կնշանակե նոր կյանք կբարգևէ, եթե իբրև այդպեսին չենք կարդալ սիրելիներ Աստծո խոսքը, այնադեն կնշանակե կգարտանք ոչ մեկ տեսակի որպես բարձ քիրք։ Որտեւ այսօրվան քրատարաններում մեջ, քրախանութներում մեջ այնպիսի քիրքեր կան, որոնք իրավես կմխիտարեն մեզ, որոնք իրավես, այսպես ասած, մեր հոգիի, մեր մտքի, մեր ամբողջ էության նաև հանգիստ կշնորեն։ Այնպիսի փիլիսոփայական քիրքեր կան, որոնք իրավես կուկան մեզի խոսելու կյանքի իմաստի մասին, կյանքի ուղղության մասին, կյանքի ինչպես ապրելու մասին, ինչպես լավ ծևով ապրելու մասին։ Կան այնպիսի քիրքեր, որոնք կխոսին սննդականոնի մասին, ինչպես քո կյանքը իրավես առողջ պահելու մասին։ Եվ շատ ավելի թյուրին ծևով ներկայացված, շատ ավելի բարձ ծևով ներկայացված, որն ամառալ հաջող գա այնքան կատը, երբ որ Բուքան եւ Աստվածաշունչ Մատյանը գհյուրասիրեն, այսպես ասած, որպեսի գարթանք, Բուքան քեդեվյալ բացառապանությունը փնտրելու, գտնելու եւ ասելու, դժվար քիրք է, անհասկանալի քիրք է, խրթին քիրք է, անբացատրելի քիրք է, ես կնախընտրեմ ավելի բարձ քիրքեր կարդալու։ Շատ աղեք։ Բայց եթե որ գուզենք կարդալ Աստվածաշունչը, Բոհոսարակյալը քերեցիկ բացատրություն ունի, որ գսե. մարդուս միտքը հասկանալու համար մարդու միտք պետք է։ Մարդու միտքը մարդու հոգին հասկանալու համար մարդու հոգի պետք է։ Եվ եթե ապար եթե Աստծո հոգին գուզեմ հասկանալ, Աստծո միտքը գուզեմ հասկանալ, այդ բարակային նաև Աստծո հոգին պետք է։ Եվ այդ օրը մարդ մեր աղոթքի մեջ խնդրեցինք Աստուծմե եւ ասինք, ինչ որ այսօր պիտի խոսիս մեզի, նախ ամեն բանի առաջ հերացուր մեզ բոլոր տեսակի խորհուրդներ, բոլոր տեսակի մտածումներ, բոլոր տեսակի ուղղություններ, որոնք կրնան արքեյք ըլլալ այն մդերմության, որ մենք ուզենք հաստատել Աստուծո հետ։ Որտեղ վերջը ինչո սիրելիներ, ամբողջ Աստվածաշունչ Մատյանի սերդողության նպատակը այն չէ, որ ծննդոց քիրք առաջի գլուխ առաջին համար ինչ կսե, ամբողջ Աստվածաշունչ Մատյանի նպատակը, եթե գիհիշեք, ամիսներ առաջ, երբ որ դագանի նոր պիտի սկսենք ծննդոց քիրքին, երկու երեք երեգոներ այդ մասին խոսվեցավ, ասելու համար, թե Աստվածաշունչ Մատյանի ամբողջ նպատակը Աստուծո ծրագիրը հայտնել է։ Եվ Աստուծո ծրագիրը ի՞նչն է, եթե ոչ մեղավոր մարդուն վերադարձը։ Աստուծո ծրագիրը ի՞նչն է, եթե ոչ Աստուծո սերը հանդեպ մեղավոր մարդուն։ Ուրեմն, երբ որ ես պիտի գարթամ այս գիրքը Աստվածաշունչը, որպես ի՞նչ պետք է գարթամ։ Եթե ոչ սիրո պատմություն, Աստուծո սերը հանդեպ մարդ արարածին։ Եթե իբրև այդպեսի միտի չի գարտամ, նշանակե ես Աստվածաշունչ Մատյանը պիտի գարտամ, մանավանդ այս բարակային ծննդոց քիրքը քիտական մտածումներով, քիտական դրամապանությամբ, որ երբեք պատասխան միտի չի գտնեմ, երբեք պատասխան միտի չի գտնեմ, ինչպիսի պատասխաններ ալ որ դրված են անցյալին, ինչպիսի պատասխաններ ալ որ գդրվին այսօր, եթե լավ ուսումնասիրենք, պիտի տեսնենք, որ մեկնագետը եւ վերջագետը ամբողջ նպատակը միտք բանին ի՞նչն է, Աստուծո մդերմությունը մարդ արարածին հետ։ Հետևաբար, երբ որ ես կհետևիմ Աստվածաշունչի սերդողության, այդ տասնտասներուն, տասաբահերուն, շաբաթներու ամիսներու վրա դարածված, այդ ամբողջին նպատակը պետք է լա ինչ՝ զասված ջանչնալ, Աստուծո մդերմությունը ապրի, Աստծո սերը եւ հոգածությունը իրապես ապրիլ իմ կյանքիս մեջ։ Ոչ թե բայց մխիթարությունը, Նեղության եւ դժվարության մեջ եմ, այսօր գարտացի Աստծո խոսքը, քիչիկ մը մխիթարվեցա։ Հաջորդ օրը սակայն ի՞նչ պատահեցա։ Հաջորդ օրը եթե երբեք դարձյալ վերադարձած եմ նույն վիճակին, գնշանակե որ փամը չի փոխված այնտեղ։
Եվ դա բար նաև այդ է նպատակը, երբ որ մենք կհետևենք Աստվածաշունչի սերտողություններուն։ Այո, կան այնտեղ հարցումներ, կան այնտեղ բաժիններ, որոնք այսպես մութ են գարձեք, գարձեք այսպես անբացատրելի են, գարձեք անհասկանալի են, սակայն այդ բոլորի նպատակը մեկ բան է. Աստուծո սերը, մտերմությունը, հարազատությունը, մարդ արարածին նկատմամբ։ Ինչու այս բոլորը, Սամոս 2:8-րդ Սամոսը ինչ պիտի ասեր։ Ինչու այս կարևորություն տված ես մարդու։ Ո՞վ է սա մարդ արարած կոչված։ Այս կարևորություն տված ես իրեն։ Ինչու։ Ինչու։ Որևէ իր պատկերով ստեղծած եմ ես։ Այս է պատճառը։ Ինչու։ Որևէ սիրած եմ ես։ Ուրիշ բացատրություն չկա։ Սիրած է, մեկը գա, որ մեզ սիրած է։ Այսօր ով չուզեր սիրվիլ, թոմատ բարձրացնեմ, չուզեր սիրվիլ, ընդհակառակ ադոր համար հիվանդ կլանք մենք, չէ, հիվանդ կլանք, որ մարդիկ մեզ չեն սիրել, արդյոք ինչու չեն սիրել, արդյոք սխալ բան մը գա, որ մեզ չեն սիրել, եւ այդ է նաեւ այսօրվան ամբողջ երիտասարդության դակնաբը սիրել եւ սիրվիլ, ես ինքս շատ կսրեմ, ինքը ինչու զիջ չի սիրել։ Եվ դա բան ամբողջ նպատակը այն է, որ գա արարիչ ստեղծիչ մը, որ միայն ու միայն ինչ կնե, գսիրե, ուրիշ բան չնե, գսիրե։ Եվ դա բան ասվաշունչի ամբողջ նպատակը այդ է, ցույց տալ լսողին, հետևողին, որ ասված քեզ գսիրե, երբ այդ սիրույն ծանոթությունը ունեցիր, երբ ջանցիր այդ սերը, եւ դեստե այդ սիրուն համար ինչ ըրած է ինձի քեզի համար։ Եվ ադոր համար մենք անցյալ շաբթուն տեսանք ձնտոց գիրքի երրորդ գլուխը։ Եվ ադե որ ամբողջ այս բացատրականը, որ հիմա դրվեցավ, նպատակը այն է, երբ որ հիմա առաջին երկրորդ գլուխները շատ հանգիստ տեսանք կարձեք ծևոմը, որը ստեղծագործության պատմություն է, հանքրվանները տեսանք, չնայած որ այնպես մը կարձեցին, որ կարձեք հաջորդող օրերն են ամիջական օրերն, բայց ընդհակառակը ժամանակահատվածներու մասին է այդ ամբողջ խոսքը, որտեղ այնպես մը կարձվեցա, որ առաջին գլուխը ստեղծագործություն, երկրորդ գլուխը քիչ մը արավել մանրամասնությամբ ստեղծագործության պատմության ներկայացում, երրորդ գլուխը, որ կարձեք հազիվը սկսած ենք պատմությունը, անգումը դեր ունեցավ։ Այդպես ինչ է, որոշ ժամանակահատված մն է, որ անցած է, որու ընթացքին է, որ նաև դեղի գունենա անգումը, դեղի գունենա անհնազանդությունը։ Եվ այս բոլորին թրթաբաճարը եղող ինչներ, չարը, որ բնտեց, հետաբնտեց, օծի գերվարանքին տակ, եւ ադիկա անցյալ շատում մենք փորձեցինք տեսնել, օծը որպես խորաքիդության, օծը որպես խորամանկության, օծը որպես հնարամդության, օծը որպես զուգակցելու հնարավորությամբ, այդ բոլորով նաեւ մոտեցավ, որպեսի զուգակցել մարդ արարած։ Եվ առաջին հերթին հարցումով, արդյոք եթե բիդի չուդես, ոե մեկ ծարի բդուղեն, ընդհակառակը բիդի ուդեն, միան այս ծարի բդուղեն բիդի չգրնեն ուդել, մեկ հատ ծար, միս բոլոր ծարերեն գրնան ուդել։ Բայց արդյոք ինչու չեք կրնարու դե։ Որտեւ այն բանը որ ունենք պիտի մերնի, արդյոք պիտի մերնի, ընդհակառակը ասվածներու մեզ պիտի լա։ Եվ պատմությունը շանակվեցավ, տեսնվեցավ, որ տեսավ աչքին հաճելի է քիմքին համեղե, արավ, գերավ, նույնպես նաև տվավ երգանը։ Եվ սա կնշանակե դեպքերը ինչպես դեղի ունեցան։ Առաջին հերթին օծը, չարը, մոտեցավ գնոջ, երկրորդ գինն է թերակատարը, երրորդ թերակատարներ մարդը, աթամը։ Եվ որ ասված գիշեր զովադենը, եթե մի բարձես որպեսի բդ դեր դեմ աթամը փնտրեր գտնել, որու գհարցակներ առաջին երթին, աթամը, հետո գհարցակներ գինը, եւ երրորդ բարակային գհարցակներ օծը։ Եվ հիմա երբ որ Թադաստանը դեղի պիտի ունենա, Թադաստանը դեղի ունենալ նախ օծին, հետո գնոջ, հետո մարդուն։ Հետո որ այս շարքերը նաեւ հետաքրական ծևով ներկայացված են մեզի, առաջին երթին օծը, գինը, աթամը, հարցակնությունը աթամը, գինը, օծը, իսկ Թադաստանը, որ դեղի պիտի ունենա, դարձյալ կվերադառնա նույն գարքին, օծը, գինը եւ աթամը կամ մարդը, արուն այս բարակային, որտեղ մարդն այ մի միջարույց կնշանի մարդկություն, ինչ որ քիչ մի հետո կամ առաջ կամ իսկ գրուպներում մեջ մենք պիտի փորձենք տեսնել։ Բայց հետաքրական այս շարքերը ինչու գա, ասոս մեջ ինչն է, որ մեզի կփոխանցվի հետաքրական օրեն, որում մեջ է նաև մենք պիտի փորձենք քաղել ճշմարտություն, որտեղ վերջերջո պիտի ասենք հետեւյալը, է ինչ գա ունի հիմա, մեմը որ մեղքը գադարվեցավ, սխալը եղավ, դեղի ունեցավ, Թադաստանը նախ մարդը արել է, գինը սկսել է, օծինը սկսել է, ինչու ասկան կարևորությամբ շեշտել մանրամասնության ցերթալ,
Մարզավեսսեմ եւ ասված տադաստան դեսա նախ գնոջ կամ ամուսին կամ օծին կամ այսինչին կամ ադիչին ինչու ես կան կարևորությամբ շեշտել այս հերթականությունը ինչու շեշտել հետեւյալ պատճառով եւ որ այսօր մենք կգարդանք նաեւ եկեղեցական հայրերու քրությունները եւ այն բաժինները որոնք նաեւ իրենք նկատի առած են որպես զնտոց գիրքի այս հատվածը բացադրելու համար այստեղ դրված հատվածին ճշմարտությունը հետեւյալը եկած են դեստեն մենք անցանակային փորձեցինք տեսնել որ Օծի գերբարանքին տակ նաև գար ով չարը։ Եվ չարը ու գեյեր, երբ որ մենք գարտանք Եսայիի գիրքը, Եսայի մարգարեի գիրքը, եւ Եզեգելի գիրքը, Եզեգելի մարգարեության գիրքը, այնտեղ մենք կհանդիպինք այն թրվակին դեպքին, որ մեզի կներկայացնե քերով փեիմը, քերով փե այն հրեշտակաբետն է, որը հրեշտակած թասը կա։ Հրեշտակաբետերը կան, հրեշտակները կան, որոն համարը նաև Եզեգելի երբ որ դեսինք մը կդեսներ գսեր Եվ դեսագսե որ Աստծո քահը հրեշտակներու ուսերուն վրա դրված, որոնք ունեին գսե 4 թեմքեր, 6 թևեր, երկու քով կտրճեին, երկու քով իրենց երեսը թեմքը գծածկեին եւ երկու քով իրենց ոտքերը գծածկեին։ Երբ որ մենք կգարտանք օրինակի համար Ելից գրքի պատմությունը եւ Աստծո թելադրության Մովսեսը նաեւ պիտի շիներ ուխտի դաբանակը, անոր վրա նաեւ պիտի փովան, պիտի քանթագեր սերոփեներ եւ քերով փեները, որոնք այսպես ասած հրեշտակաբետներու այսպես ասած հույլն են այդ խումբերեն, Եվ եթե բար Եզեգելի մարգարեության մեջ մեզի կներկայացվի, որ չարը ինքնին ով էր, եթե ոչ նույն ինքն քերով փեն։ Որտեղ գսե դուն քերով փե մնեիր։ Քեզի դրված այդ քերեցկությունը որ դուն ունեիր, քեզի դրված այդ իմաստությունը որ ունեիր, անոր մեջ հայտնվեցավ ինչ։ Անորենություն։ Եթե արիտ ունենակ վերադարձին դամ բարդականություն, որպես գարտացեք, Եզեգելի գիրքը 28-րդ գլուխ, 11-րդ համարեն 17-րդ համար։ 28-րդ գլուխ Եզեգելի մարգարեության 11-րդ համարեն, 28-րդ գլուխ 11-րդ համարեն 17-րդ համարները։ Այնտեղ գխոսի դյուրոսի թագավորի մասին, բայց անորը մեջ են նաև ակնարկությունը գնե հրեշտակաբետին, քերոպեին, որ նույնինքը այդ անգումը որ ունեցավ, կու այդ մեջ որ անօրենությունը հայտնվեցավ, կու մեջ որ այդ հպարտությունը հայտնվեցավ, աստվածալ քեզ վերեն վար թրավ։ Եվ այդ վերեն վարն է, որ քիչ մեր երբ որ Թադաստանը դեղի գունենա, պիտի ասե որ ամբողջ ցանկի օրերուդ փորիտ վրա պիտի սողաս, եւ ամբողջ ցանկի օրերուդ նաե պիտի ուտես հող։ Ինչ որ քիչ մետո նաե պիտի անցնենք այդ բացադրության։ Բայց եթե քրական օրեն եկեք հետ վերադառնանք շարքին, Օծ գին մարդ, հարցակնություն մարդ գին օծ, Դադաստանը դեղի կունենա դարձյալ օծ գին մարդ։ Եկեղեցական հայրերը եկած են երբացադրելու հետևյալը։ Առաջին հերթին, օծը որքան է մեզ ներկայացնե չարը, չարը այդ գերվարանքով մոդենալու խորամանկությամբ, խորակիտությամբ, հնարամդությամբ, բայց նաև գսեն եկեղեցական հայրերը, որ այդ օծի գերբարին տակ որպես խորհրդանշական նաև կարելի է առնել ինչը, եթե ոչ Հաջույք եւ ցանկություն բացադրությունները, հաջույք վայելք հասկացողությունները։ Հիմա նայեցեք, պիտի տեսնեք նաեւ այդ գաբը, ինչպես կարելի է այս գաբերը առնել։ Երկրորդ, երբ որ առաջինը օծն էր Դադաստանի բանում, երկրորդը գինն էր, ընդհանրապես գինը գառնեն որպես խորհրդանիշ, որպես ներկայացուցչական, այսպես ասած, մարդուս զգայարանքները, emotions, feelings, զգացումները եւ զգայարանքները։ Երրորդ, մարդն է, որը դեպ օծ գին մարդ, մարդու բանակային նաեւ կարելի է առնել զինքը որպես ներկայացուցչական, մարդուս միտքը, բանականությունը։ Անոր համար եթե եք նշмарեք, պիտի տեսնեք, որ իքական սերը իր թրվածքովը շատ ավելի emotional է, շատ ավելի զգացական է, քան մարդ առարած Էրիկ մարդը, որ շատ ավելի դրամապանությամբ կմոդենա հարցերուն։ Գիները շատ ավելի զգացական կմոդենան հարցերուն, քան Էրիկ մարդիկը, որ շատ ավելի դրամապանությամբ մտքով կմոդենան։ Անոր համար գիները շատ ավելի շուտ կհուզվին, քան Էրիկ մարդիկը, որտեղ շատ ավելի զգացական կմոդենան հարցերուն։ Եվ հիմա միտեսեք ինչ եկա բայց բոլորին։ Եթե երբեք օծի գերբարին դա գար այդ ցանկություն, հաջույք, վայելք հասկացողությունները, առաջին հերթին երբ որ անում փորձություններ են, որտեղ փորձիչը նաև փորձությամբ մի եկավ, այդ փորձությունները առաջին հերթին ուր գզառնվին, մարդուս որ բաժնին, ըզգայարանքներուն։ Որմե հետո է որ ըզգայարանքներեն հետո, ըզգայարանքները պատկամը գուղարգեն, մեսեջը գուղարգեն մտքին, բանականության։ Եմ միտքն է որ վերջնական վճիրը պիտի դա ընեմ կամ չնեմ։ Օրինակ, դերեմը կհանցնեմ,
հոդ մուգակիտիս, ճաշի հոդ, եվ այդ հոդը, որ մուկ առաջին էր դինգը զարնվի, կիտիս, ըզգացումներուս, ըզգայրանքներուս, եվ այդ ըզգայրանքներին է, որ հոդը գերտա նաև այս անգամ ուղեղին, եվ ուղեղին ըսելու, ուղեղը հիմա պիտի ասե, պիտի վճրե, երթամ կամ չերթամ, ուտեմ կամ չուտեմ, ախորժակ փացավ, այդ հոդը ախորժակը փացավ, եւ այդ ախորժակը ըզգացումները, ըզգայրանքները շարժեցան, կրկրվեցան, եւ հիմա ելավ վեր տեւի բանականություն միտք, որ մեզ նաև հիմա միտքը վճրե, ընե կամ չնե, հիշենք Քրիստոսի խոսքը, որ գսե հետեւյալը. Անցյալին ձեզի սված էր մի շնակ, շնություն մենեք, բայց ես ձեզի գսեմ, ով որ ցանկությամբ նայի գնոճմը, արդեն շնություն ըրած գլա։ Ինչպես որ կնշանակե գսե Քրիստոս, երբ որ փորձությունները կան, ինչ որ ան երևույթներն են, անոնք բոլոր նախկուկա մեր ըզգայրանքներուն կտպչին, աչքին, քիթին, ականջին, լեզվին, քիմքին, շոշափելիքներուն, եւ այդ բոլորը երբ որ գուկան գզարնվին, հոնե որ նաեւ կնշանակի գարձեք, երկրորդ թերակադարն է, որ գինն է։ Գինը ինչ տեսավ այդ բդուղի մեջ, աչքին հաճելի, քիմքին համեղ զգայրանքներ, աչքին հաճելի, քիմքին համեղ, եւ ճաշագեց, եւ դվավ իր երգանը, որ կնշանակի զգացումները եկան, զգայրանքներուս տբան, կրկրվեցան զգայրանքներս, եւ հիմա իրենց մեսեջը պիտի ղրգեն մտքիս, որպեսի միտքս հիմա այլևս կողմնորոշվի, եւ այն կողմ անցնին, եւ կամ Աստծո բադվիրանը պահելը սելու համար թե մի ու դեր։ Դեր ուրիշ բադվիրան չդվավ, միայն սա մի ու դեր, ուրիշ բամը չսա։ Եվ երբ, եւ ինչ արդյոք սա մի ու դեր, բոլոր տեսակի ծառերու բդուղները դվավ, բայց սա միայն այս ծառերի մի ու դեր։ Ինչն էր, որ կբաքսեր աթամին։ Հիմա ամիջով ես պիտի պատասխանեք, քիտություն, իմաստություն, անի չէր բաքսեր աթամին։ Ձեր զավակները, երբ որ նոր ծնան, ինչ կբաքսեին իրենց, շատ նպաներ, բայց դուք որպես ծնողները սկսակ ամեն ինչը իր ժամանակին տալու, երբ որ առաջին դարիգան եղան, իրեն ինչ տվի, ինքնաշարժ, չէ, ինչ որ գարիք է, երկու դարիգան եղավ, ինչ որ գարիք է, երեք դարիգան եղավ, ինչ որ գարիք է, եւ Քրիստոս այդ է որ գսե, եթե դուք որ չար եք, գիտեք ձեր զավակները ինչ որ ուզեն լավը տալ, ձեր զավակները եթե երբեք հաց ուզեն, քար չեք տար, ծուկ ուզեն, օձ չեք տար, որքան առավել եւս ձեր երթնավոր հայրը, ինչ կբաքսեր աթամին, գիտություն, իմաստություն, դերը պատրաստ էր տալու, բայց այդ պատվիրանը նաեւ պիտի հիշեցներ աթամին ինչ, վստահություն Աստուծո նկատմամբ, որքանով պիտի վստահես տուն ինձի։ Եվ հիմա գիտեսեք, է Աստված չի գիտեր, որ պիտի վստահի կամ ոչ, Աստված չի գիտեր, պիտի ուտե կամ ոչ, շատ լավ գիտի Աստված, դուք անոնք, որոնք գողագիցներ են, զույգեր են, մեկս մյուսը գիտենք, որ թուն որճապսի սկսիրես, ես կեզ որքան կսիրեմ, ով գիտե, ինչով գիտենք, ինչպես գիտենք, գործական ինչ արդահայտություն ունինք այդ բոլորի մեջ, ես առավոտյուն կարդնամ մինչև գիշերը, որ կնանամ, երկու վարյան անգամը գնոջը սկսեմ, ես կեզ կսիրեմ, ինչով կարդայզես քո այդ սերը, ես կեզ կվստահեմ, ինչով կարդայզես քո այդ վստահությունդ, ուր այդ քորձնական արդահայտությունդ, եւ սա կնշանակե, եթե երբեք դեր այնտեղ թրավ այդ ծառը, նույնիսկ եթե երբեք թրավ այդ ծառը, գիտնալով հանդերձ, որ մարդը կգրնա ուտել այդ ծառեն, բայց նաեւ դերը ուզեց սորվեցնել, ինչ, ինչպես վստահիլ Աստուծո, հարցը գիտություն ունենալ եւ չունենալը չէր սիրելիներ, որ վերջիջո երբ որ գերան, ինչ եղավ, ոչ թե աչքերին բացվեցան, գիտություն ունեցան, աչքերին բացվեցավ եւ զգացին, որ խաված են, ոչ թե գիտություն ունեցած են, այլ խաված են, մի այլ հազիվ գրցան ըմբռնել եւ հասկանալ, որ իրենք մերկ են, ինչո՞ւ մերկ են, ոչ թե ֆիզիկապես մերկ են, այն մտքի մերկությունն է, որ ունեցան իրենք, սրտի մերկությունն է, որ ունեցան իրենք, Աստծո գոմե դրված այդ շնորհքին մերկությունն է, որ իրենք ըզգացին հոն, որ գնշանակե, ահ կա դացան, իրենց ամբողջ նպատակը ինչ դեր, հարստանալ, ինչով, գիտությամբ, իմաստությամբ, բայց ընդհակառակը
եղածնալ գործսն ցուցին։ Եվ եթե Աբրահամ ոչ մի բանին ինչներ Աստուծո վստահիլ։ Ինչով կվստահեմ ես Աստուծո։ Ինչով կհավատամ Աստուծո։ Անոր համար Հակոբոս Արաքյալի ինչ պիտի ասի։ Հավատքը առանց կործերու մեռած հավատք է։ Ես իմեն ունեցած հավատքս Աստուծո նկատմամբ ինչպես կթրսևորեմ։ Ես դրոց ամենաաշխատասերն եմ։ Ինչով ցույց կտաս որ դու աշխատասեր ես։ Ինչ ցույց կտաս։ Տասանյութերուդ մեջ ինչ ես։ Կրավորները դու ինչպես կներկայացնես։ Եվ որ բարապթուղթ կներկայացնես, ինչպես ու կասել գսես որ ես աշխատասերն եմ Տասարանին։ Ինչով։ Որ սա կնշանակե վերջ վերջով դա բաժինը, որ քորձնական բաժինն է։ Եվ եթե Աբար Աստված ուզեց որ այդպես նաև մարդ արարածը ինքը ցույց տա, եւ անոր համարալ գսե Քրիստոս։ Եթե դուք գսեք որ մենք Աստծո որդիներ ենք, բայց ձեր գործերը երբ որ կտեսնվին, որ Աստծո գործերը չեն, ինչպես կուկակ եւ գսեք որ մենք Աստծո որդիներ ենք։ Ինչպես կուկակ եւ գսեք որ մենք Քրիստոսի կհետևենք, եւ որ Քրիստոսի նման չենք ապրիլ մեր յանքը։ Եվ ահասիկ այդ բոլորն է որ գուկա մեզի սորվեցնելու։ Որ առաջին հերթին Տերը Աստված, երբ որ Թադաստանը տեսավ, ինչ ուզեց թադաբարդել։ Եթե ոչ բոլոր տեսակային ցանկությունները որոնք խորքի մեջ ինչ են, եթե ոչ փորձություններ են, որ գուքան մարդուս կտպչին, գայցելեն, եւ եթե եպեք թուրը բացավ մարդը, ներս կմտնեն եւ բնակություն կհաստատեն, որ գնմանին ինչ, այն հունդերուն, որոնք եթե եպեք ձիլդան պուստին կանաչնան, եւ մենք փորձենք զանոն քաղել, եւ սակայն ոչ արմատախի լինել, կնշանակի դակավին հունդերը հոնեն։ Մենք հաջող կփորձենք Թաշտի մեջ, Բարդեզի մեջ եղած այդ ամբետ խոդերը քաղելու։ Բայց ո՞ր չափով։ Հողին հավասար։ Բայց մի մօրնակ, որ քալդարի դարձյալ կփուսնին։ Ինչու՞, որտեղ արմատները հոնեն։ Եվ ճիշտ Ադոն համար է, որ Տերը, երբ որ առաջին հերթին օծն է, որ կթադաբարդե, Թադաստանը կտեսնի օծին, եւ նաեւ ինչ կսե, անիձյալը լաստուն, եւ այդ անիցը որ գուտա ինչ բանի համար։ Որպեսզի նաև արմատախիլ ընեմ մարդեն ինչը, այն բոլոր ցանկությունները եւ այն բոլոր տեսակի փորձությունները, որ երբ որ գուքան մարդուն եւ գտրճին առաջին հերթին մարդուն զգայրանքներուն եւ այդ զգացումներն են, որ կշարժին, եւ այդ զգացումներն են, որ կմղեն մարդըս, եւ նաեւ այդ ալեգոզումի մեջ կտնեն մարդըս, որպեսզի հիմա գարենա նաեւ ինչն էլ գոմնորոշվիլ մտկովը ընեմ կամ չնեմ։ Եվ ասիկ այդ է, որ երկրորդ հանգրվանին Տերը գուքա այս անգամ զգացումները, զգայրանքները թադի դալու։ Եվ երրորդ հանգրվանին այս անգամ միտքին ինչը դալու։ Եթե ոչ Թադաստանը։ Եվ այնքան հետաքրական օր է, օրեն նաև եսի կներկայացվի այրի գնոջ եւ անիրավ թադավորին արագը, որ անցանք երկու շաբաթներ առաջ, որպես թադավորի գիրակի մեծ բաքի շրջանի։ Եթե թադավորի գիրակին եկեցական հայրերը բացատրած էին հետևյալ ձևով. թադավորը քաղաքի մեջ ով է, եթե ոչ իմ միտքս, բանականությունս, այրի գինը ով է, իմ հոգիս, հոգիս, որ Աստծո գոմե դրված է, գերթա թադավորին, վճիր դվողին, թադը տեսնողին, եւ գսե որ թադս տես, ես կուզեմ Աստծո երթալ, Հոգին գուզե Աստծո երթավոր, որովհետև հոնգե եկած է։ Եմ միտքի ինչ կսե։ Հիմա զբաղ եմ ես։ Հիմա ուրիշ բաներով զբաղված եմ ես։ Հաշիվներ ունիմ, վճարումներ ունիմ, ծրագիրներ ունիմ, հիմա մի խանգարեր։ Բայց երբ որ սիրտը հոգին մնայուն գտիմե, թադս տես։ Որտեղ գործվիմ ես, ուրիշ մեկը չունիմ թադս տեսնող։ Եվ այս անգամ մի կուցե միտքը սե, գիտես ինչ, որպես այլեր չհոգնեցնես իս, չցանցրացնե, թադը տեսնեմ եւ վերջ։ Բայց անգամը որ թադը տեսնե, կնշանակե նաեւ հոգին պիտի հանցնե Աստուծո, որպես նաեւ այդ հոգին փառքավաճի անգամ եւս գտնե իր ճանապարհը երթալու Աստուծո։ Եվ եթե ապար այս բոլորին մեջ առաջին Թադաստանը, որ դեղի կունենա օծին, եւ այսպես սկսե օծին, գո այս նելուտ համար անիցիալ պիտի լաս։ Եվ ամբողջ ցանկի ընթացքի փորիտ վրա պիտի սովաս, եւ բոլոր օրերուդ նաեւ հող պիտի ուտես։ Այս նելուտ համար անիցիալ պիտի լաս։ Օծին գսե խոսքը, եւ սակայն նաեւ խոսքը գերտա որու չարին։ Եվ եդակրական օրեն
Բոլոր կենթանական աշխարհ, եթե կենթանիներուն հետ նախ համեմատենք, բոլոր կենթանական աշխարհը մնաց այնպես ինչպես որ է, բացի այս բարակային օծեն, եւ սակայն դարձյալ օծը չէ մեր կիցած կենթանին, որտեւ հանկարծ այդ տպավորությունը չծկե, որ նախավես օծը գկալեր, հանկարծ այս վիճակեն հետո օծը գործընծուց այդ ոտքերը եւ սկսավ սողալ։ Ընդհակառակը օծը եղած էր սողուններու տեսակներու մեջ, որպես սողուն կենթանի, եւ այդպես ան մնաց օծը, որպես սողուն։ Բայց ինչ որ քիչ աշխվեց, հիշվեցավ Եզեկելի Մարգարեական մեջ ասված, թուն որ վերն էիր, աստծո լերանը մեջ կբնակեիր, եւ վերեն բար ինգար, այդ բարձունքը նաեւ քեդին հավասարեցար, որ կնշանակեն նաեւ այդ քեզի դրվածը թուն գործընծուցիր, եւ այդ գործվածը նաեւ եղար ինչի, եթե ոչ ամենաստորին վիճակի մեջ, եւ ամբողջ կյանքի օրերուդ պիտի ուտես նաեւ հող, եւ հողը որտեւ այստեղ նաեւ ունի իր երկու իմաստները։ Առաջին հերթին հողենը, որ նաև թուրս կուկա կյանքը, որը նաև պուսական աշխարը հողի գարիկ ուներ, այդ հողենը, որ նաև ձիլ գուդան, այդ հողենը, որ նաև բդու գուդան ձարերու տեսակները։ Մյուս կոմեն նաև ասոր սեզակորդության մեջ մենք կարտացին, որ ասված նաև հողենը ստեղծեց մարդը, մարդուն այդ մարմին գոչված նաև հողենը ըրավ, գնշանակե նաև հողը իմաստ ունի, իր խորուրդ ունի որպես կյանք, մյուս կոմեն սակայն նաև հողը իմաստ ունի որպես մահ, եւ սա կնշանակե, որ թունալ կյանքի ընթացքի ամբողջ օրերուդ հող ուտես, ոչ թե կյանք ուտես, մի գուցե կյանք ուտես, բայց մահ պատճառով կյանք ուտես, այսինքն կյանքեր խլես դեպի մահ տանով, եւ այդ օրամարանա է մահվան իշխանը եղող չարը, որն համար ալ Պողոս Արաքյալ առաջի Կորինթացին նամակի մեջ ինչ պիտի ասեր, Քրիստոսի խաչելության մասին է որ կխոսի, եւ առավել եւս Քրիստոսի հարության, մահ ուր է քու խայթոցդ եւ ուր է քու հաղթանակդ գլանվեցար, ուր է մահ, ուր է մահ, որտե Քրիստոս իր մահվանը մահվան վրա հաղթանակ տարած եւ իր հարությանը նոր կյանք բարգեւեց մեզ մե յուրաքանչյուրին։ Բայց այս բոլորին հետո, երբ որ դերը գանից է չարը, հետաքրական օրեն անեծքը միան իրեն է որ գերտա, ոչ կնոջ, ոչ ալ մարդուն, ասված երբեք ալ չանի ձեր մարդը, ընդհակառակը նույնիսկ մարդուն պատճառով երգիրն է որ գանիցվի, բայց երբեք ոչ մարդը, որ կնշանակե, տեսեք աստծո դակավին սերը նույն այդ Թադաստանի պահում, որտեղ մենք հիմա պիտեսենք այդ Թադաստանի հորը անողորմ է, ինչպես որ հաճախ թադավորներ իրեն, եւ որ վճիրը կա անողորմ են, չեն ողորմի, սեն այս է վճիրը եւ վերջ։ Այս բոլորով հանդերձ դերը ասված արարիչը, հայրը երտնավոր, դակավին ողորմությունն է որ գ ցուցաբերե մարդ արարածին նկատմամբ, եւ անոր համար անեծքը գերտա նախ չարին, անեծքը գերտա երկրին, բայց ոչ երբեք կնոջ եւ մարդուն, որտեղ մի գուցե եւ որ չարին Թադաստանը դեղի կունենա, մի գուցե որ Աթան ու Եվան դեսնեին եւ անդրադառնային, զղջային, խոստովանեին եւ վերադառնային, բայց չրին։ Անոր համարալի մի չարյուս Եզեկելի գիրքը, որ գկարտան 28-րդ գլուխ 11-17-րդ համարները, 17-րդ համարի մեջ կսե այն հարցումը, որ հաջախ մենք կուտան, ասված ինչու չոչնչացներ չարը, մեջտեղին ինչու չի վերցներ, 28-րդ գլուխ 17-րդ համարը գսե մեզի, ինչու չի վերցներ, եւ քեզ գսե իբրև ազդարարության նշան թրի թակավորություններու մեջ, որբեսի թակավորները երբ որ տեսնեն քեզ եւ իրենք նույն ցեվով վերապերին, ինչպես թունգը վերապերիս, հիշեն թարցիկան աբաշխարեն, որբեսի ես ալ փրկեմ սիրենք։ Ուրեմն եթե եկ այնտեղ գա այդ նշանը որպես ազդարարության, որ միգուցե երբ որ տեսնեմ, անդրադառնամ գիտակցին, զգաստանամ եւ վերադառնամ, եւ ադոր համար է որ իմի չայլոց հաջախ, երբ որ մենք ներկա գլանք թաման հուղարգավորության, որպես ինչ ներկա գլանք, հարազատի, բարակայի, բարեկամի, շատ աղեկ, բայց որպես ինչ ներկա գլանք, որպես ինչ, որպես հիշեցում, ինչպես որ Սամոս 39-ը գսե, օմ մարդ, իզուր դեր գտակնաբիս, իզուր դեր գթիզես, ոչ ալ գիտես որ քո այս ամբողջ թիզածդ վաղը ով պիտի ժառանգի,
Եվ մեզի ինչ կհիշեցնե։ Ամեն մեկ հուղարգավորություն մեզի ինչ կհիշեցնե։ Որ մարդուս գյանք կոչվածը կարճ է։ Մարդուս գյանք կոչվածը միայն հոշ չէ։ Մարդուս գյանք կոչվածը անտինին նայելու է։ Բայց մենք գիտենք ինչ, երբ որ հուղարգավորության ներկա գլանք, մեզի բան մսած չունի։ Քիչ մը կխղճանք, քիչ մը կցավինք միթե, քիչ մը գուլանք եւ այդքան։ Եվ ինչ կսենք, մահ իր ջամփով, գյանք իր ջամփով, ամեն մեկ իր ուղությունը շատ աղեք, բայց ինչ սորվեցուց մեզ։ Որքանով արիտ տվավ, որ հուղարգավորության են ամիջապես հետո, գրնա նաև իմ գարկը սլլալ։ Եվ ադե, որ Քրիստոս կսեր ինչ, կողիմը բես պիտի կամ։ Եթե գիտնայիր, կողը երկու կա, արդում կհսկեիր, բայց երբ որ չես գիտեր երբ պիտի կա, կնշանակե միշտ արդում ըլլաս, որպեսի հանգարդ չլլատե, չսպասված ժամուն կա, Եվ քեզ անպատրաստի գտնե։ Ինչպես որ էր բարական, այն մեծահարուստին, որ գործեր ինչ ներ, թիզել, ամբարները ընդարձակել, եւ գսե վաղ առավոտ, երբ որ արթնամ, պիտի ընդարձակեմ ամբարներս, եւ հրեշտակը գուկար եւ գսե անմիտ, այս գիշեր հոգի պիտի առնեմ, ինչ կմտածես։ Այս գիշեր, վաղն առ չէ, այս գիշեր, եւ այս բոլորի մեջ հետեւաբար, Մեզի ցույց կտա մեր հույսը, մեր վստահությունը, որու վրա դնենք։ Եվ հետևաբար, երբ որ չար այդ Թադաստանն է, որ ընդունեց, այդ Թադաստանի մեջ նաև կար ինչ այդ անօրենությունը, որ գտնվեցավ, այդ անօրենությունը ինչն էր։ Սրդիտ մտքիդ մեջ թուն ինչ եղար, հպարտացար։ Եվ քո այդ իմաստությունը, որ քեզի դրված էր, այդ իմաստությանդ մեջ գտնվեցավ անօրենություն։ Եվ ադորամարան նաև մարդուս մեջ ինչ արտընծավ։ Չարը թայ ինչ արտընծուց նաև մարդուս մեջ։ Նույն այդ քրքիրը դեր իմաստուն գլաս։ Աստվածներով ես գլաս։ Բարին չարը գիտնաս, քիդությունը գունենաս։ Եվ ո՞ս արակելը գսեր։ Ով որ քիդություն ունի, ինչ տեղի գունենա։ Հպարտություն։ Սերն է, որ գ խոնարեցնե մարդս։ Եվ ադիկա նաև հատուկ է մեզ մեր յուրականչուրին։ Ուղագի կամ անուղագի օրեն։ Եվ իզուր դեղ չէ, որ խոստովանանքի առաջին փարը, յոթը մահացու մեղքերուն առաջինը հպարտությունն է։ Հպարտությունն է, որ կնշանակե, ես կուզեմ ինքս Աստուծո դեղը տնել։ Ինձի դրված բոլոր շնորհները, ինձի դրված բոլոր տեսակի հարստությունները, մտքի, հոգիի, նյութական, ինչ որ կան հարստություններ, անոնք բոլորն ալ կվերակրեմ ինձի, որ կնշանակե ես կուզեմ ինձ ինքս տնել Աստուծո տեղ։ Եվ իրեն կարիքը չունի այլևս։ Անորամար է, որ Քրիստոս ինչ կսեր։ Երանի որոնց, երանի աղքատներուն, մանավանդ երանի հոգիով աղքատներուն։ Եվ այսօր ով մեզ մե աղքատ է, թող ձեր բարձրացնե։ Ով աղքատ է։ Եթե աղքատ ենք իրապես, երանելի ենք, որտեղ աղքատը մնայուն ողորմության գարիք ունի։ Երբ որ ասենք աղքատ չենք, երաշանգի Աստծո գարիքը չունի։ Բայց երբ որ ասենք այո աղքատ ենք, կնշանակե որ Աստծո գարիք ունի։ Եվ Քրիստոս երանի կուտա։ Եթե իբրև այդպիսին է նաև մեր մոտեցումը, բայց այսօր կամ չտանք մենք ասելու աղքատ ենք։ Չէ, լավ ենք, բարգաստո։ Չէ, աղքատ ենք։ Աղքատ ենք։ Եթե ով որ մարդիկ մեզ աղքատ սեբեն, բայց մենք գիտենք, որ հարուստ ենք Քրիստոսով։ Եվ ամենսիկ այս վիճակի մեջ է, երբ որ գուքա ասելու չարին, որ ամբողջ կյանքի օրերուդ փորիտ վրա պիտի սողաս, եւ կյանքիդ մեջ խողը պիտի ուտես, ու մանավանդ քու եւ գնոջ միջև, Քու սերունդիդ եւ անոր սերունդի միջև մնայուն ճշտամություն է, որ պիտի տնեմ։ Անիկա քու գլուխը պիտի չախչախե, իսկ ունալ անոր քարշաբարը պիտի խայտես։ Եթե ասեք, քանի մը Թադաստաններ է, որ տեղի ունեն, կամ քանի մը վճիրներ է, որ գուտա դերը չարին, առաջին հերթին անիծյալը լաս, երկրորդը փորիտ վրա սողաս, երրորդը հով ուտես,
Չորրորդը թշնամություն քու եւ գնոջ միջև, անոր սերունդին եւ քու սերունդին, հինգերորդը թունանոր քարշաբարը պիտի խայտես, անալ քու գլուխը պիտի չախչախի։ Հետաքրական այս վիճակները, որ դրված են մեզի, հետևյալն է, որ գուքան ցույց տալու որպես ճշմարտություն։ Առաջին հերթին թշնամության հարցը, որը կնշանակի չարը մնայուն ճիկ կտապե, չարը մնայուն գծրակրե, որ մարդուս միջև եղած այդ գաբը Աստուծո հետ խզե, եւ այդ խզվելովը նաեւ Աստուծմե հերացնե, եւ այդքան ինքնին նաեւ իդի ստեղծվի թշնամություն, մնայուն պայքար։ Եվ անոր համար է, որ Բողոս Արաքյալը գսե, մեր պայքարը գսե երևելի թշնամին թեմ չէ, մեր պայքարը աներևույթ թշնամին թեմն է, եւ որովհետեւ աներևույթ է գսե ծեր վրա արեք Աստուծո սպառազինությունը, Աստծո սուրը, Աստծո վահանը, Աստծո սաղավարդը, որպեսզի կարենանք թեմ տնել չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերուն։ Երկրորդ բարակա, երբ որ գսե թշնամություն պիտի տնեն որու, քու եւ գնոջ միջև, որտեղ առաջին հերթին հանդիպումը օծին չարին եւ գնոջ միջև էր, միգուցե այո, բայց այս անգամ երբ որ Դադաստանը դեղի կունենա, այդ գինը գերեվի, որպես ինչ, այն գինը, որ պիտի դար այս անգամ սերունդ մը, եւ այս անգամ այդ սերունդը պիտի ելար նույն ինքն Հիսուս Քրիստոսը, որովհետեւ ընդհանրապես սերունդները գաբահովին այլ մարդու կողմ է։ Իսկ այստեղ երբ որ գսեք գնոտ սերունդին, քու սերունդին եւ գնոտ սերունդի միջեւ, գնշանակե գին մը, որուն սերունդն է, որուն հետ այդ դժտամությունն է, որ դեղի պիտի ունենա, ինչպես որ Բողոս Արաքյալը գիշե, եւ հարմար ժամանակին ասված իր միածինը ղրգեց, որ գնոջը մը ծնա։ Բողոս Արաքյալ գիտեր, որ Հիսուսը Մարիամեն ծնա, բայց երբ որ գսեք գնոջը մը ծնա, որպեսի գաբե նաեւ այս առաջին թրվակին գնոտ սերունդին հետ, սերունդը, որ ոչ մեկ միջամտություն չկար այլ մարդու կողմէ, այլ ընդհակառակ ինչու ասված ինչ մեզ կներկայացնե, Սուրբ Հոգիի միջամտությամբ է, որ դերի ունեցան նաև անոր հղությունը, որ մեն նաև զավակի պիտի ծներ նույն ինքն Հիսուս Քրիստոսը։ Եվ հետեւաբար թշնամությունն է, որ մնայուն դերի պիտի ունենա նախ առաջին հերթին օծին եւ գնոջ միջև, եւ երկրորդ խորհրդանշականը գինը կդառնա նաև ինչը, եթե ոչ եկեղեցին, եւ եկեղեցվո որպես եկեղեցվո սերունդ, եկեղեցին ինչ է որ դուրս գտա, որպես իգական սեր, այսպես ասած, իր ավազանին ինչ է որ դուրս գուկա, եթե ոչ հավատացյալները, գնշանակե չարը մնայուն պայքար պիտի մղե գնոջ թեմ, եկեղեցին թեմ, եւ անոր սերունդին թեմ։ Հավատացյալները գնշանակե մնայուն պայքարի մեջ են չարին թեմ։ Եվ առավել եւս գնշանակե, տեսեք Թադաստանի օրն է, Թադաստան դեղի կունենա, թադը կտեսնվի, բայց այդ պահուն արդեն բրկությունն է, որ նաև գխոստանա դերը, Թադաստանի պահուն իսկ բրկություն կխոստանա, եւ ինչպես, թունանոր քարշավարը պիտի խայտես, եւ անալ քու գլուխը պիտի չախչախի։ Քարշավարը խայտել, քարշավարը բռնել գնշանակե խափել, ինչով մենք կգարտանք Եսավի եւ Հակոբի պատմությունը։ Եսավն ու Հակոբը պիտի ծնեին զույգ երկորյակ, Եսավը գծնի նախ, որ մի հետո դուրս գուկա Հակոբը, եւ անոր քարշաբարը բռնած, քարշաբարը կնշանակի գրունգը, եւ անոր համար նաեւ Հակոբը կգոչվի Հակոբ, որ կնշանակի խափո, եւ անոր համար է, որ նաեւ Հակոբը պիտի խափեր իր եղբայրը Եսավը, որպեսզի երթար եւ Իսահակեն վերցներ անդրանգության պատիվը, անդրանգության օրդությունը, եւ հետեւաբար կնշանակի չարը ինքը եւս պիտի փորձե միշտ ինչնել մարդուս գրունգը բռնել, որպեսի մարդը ծուղակը ցկե, եւ այդ օր համար է, որ բադական չէ, որ քալ շաբթուն, երբ որ ավակ 5 շաբթի ոդը նվայ արարողություն գլա, Քրիստոս ոտքերը գլվա, ոտքերը գլվա նախ, որպեսի ցույց տա իր ծարայական գերբը, երկրորդն է, որպեսի այդ ոտքերը զորացնե, որպես հանգար չլա, երբ որ չարը քա խապելու, չարը քա ծուղակը ցկելու, այդ ոտքերը ամուր ըլան գողելու եւ չախչախելու չարին քլուխը, որ գնշայ դերի ինքը դված է, ինչը զորությունը, կարողությունը, խոստումը գա, որպեսի թեմ տնեմ չարին։ Ինչպես ես գրնամ թեմ տնել չարին, ինչպես, եթե ոչ փագեմ այն բոլոր զգայրանքները, որ գուքան որպես բադուհան թուր փածվածքներ ունին, որ մի գրնան ներս մտնեն նաև փորձությունները։ Հիմա չսեք լավ ինչն են այս զգայրանքները, ինչն են փագեմ,
Մկրտության բաղում կփակվի։ Մկրտության բաղում փակվեցավ։ Մկրտության բաղում Սուրբ Միրոնով թրոշմվեցավ։ Հիսուս Քրիստոսի անունով, թող որ այս աչքերդ ինչ տեսնեն, թող որ այս ականջներդ ինչ լսեն, թող որ այս շրթունքդ ինչ խոսի, թող որ այս սերքերդ ինչ ընեն, եւ անորոման ներսե շնորհի հայրավետ հավատով խոստովանի մի բաղուն ինչ կսե։ Թող աչքերս ինչ տեսնեն, թող ականջներս ինչ լսեն, թող ոտքերս դեպի ուր ընթանան։ Եվ եթե բար այս բոլորին համար դրվեցան, բայց միայն գմնա մեզի դրվածը օգտագործել։ Եվ ահա ասիկ, նաև դրվեցավ առաջին իսկ բաղուն փրկության ծրագիրը, եւ դրվեցավ փրկության խոստումը, որ պիտի կատարվի Հիսուս Քրիստոսով։ Նաև դրվեցավ խոստումը չարին գլուխը չախչախելու։ Եղավ իդեսեք, երբ որ փորձությունները կան եւ անլան, ուրեմն ես կգնամ հաղթել այդ փորձություններուն, այո կգնաս հաղթել Քրիստոսով։ Եվ անոր համար է, որ Քրիստոս մարդ եղածավ, 40 օրեր փորձվեցավ, որպեսզի նաեւ ինձի եւ քեզի դա ինչը հաղթանակի զենքը։ Եվ ինչ էին այդ հաղթանակի զենքերը։ Աստծո խոսքը։ Երբ որ եկավ եւ սա անոթի ես գիտեմ, ես եկա առաջին հերթին ուր գտպչի։ Զգայրանքներուն անոթի ես, ստամոքսը ցայներ կանե, գուզե ուտել, ինչ պիտի ենես հիմա։ Եվ Քրիստոս կպատասխանի, գրված է, որ մարդը միայն հացով չէ, որ կապրի, այլ Աստծո խոսքով։ Երկրորդ, փառասիրություն, քեզի կուտամ այս բոլորը, եթե ինձ երկրպագություն ունես։ Երրորդ, դու գես վերենվարն եք, գրված է, այդպես գրված է Սամոսնի մեջ։ Վերենվարն եք, ես գբրնեն հրեշտակները։ Քու դեր Աստվածը չփորձես։ Վստահություն ունեցիր անոր, մի փորձեր։ Մի փորձեր վստահություն ունեցի, սիրելի չի նշանակել գուրորեն հավատա։ Չի նշանակել գուրորեն հավատա։ Քրիստոս շատ հստակ կսե, սիրեք ու դեր Աստվածդ, ինչով քու բոլոր սրտովդ, մտքովդ, հոգիովդ, զորությամբդ եւ ամբողջ էությամբդ երբեք չսեր Քրիստոս, սիրեք ու դեր Աստվածդ գուրորեն։ Երբեք չսեր Քրիստոս, հավատաք ու դեր Աստուծույթ գուրորեն։ Երբեք չսեր Քրիստոս, այլ Քրիստոս կսե, սիրեք ու դեր Աստվածդ, սիրե բոլոր սրտովդ, մտքովդ, հոգիովդ եւ զորությամբդ, սիրե։ Ինչու սիրեմ, Հովանեսը կսե, որտե նախ ինք մեզ սիրեց, եվ անոր ամարալ իր միածինը գրգեց։ Ինչու սիրեմ կեզ, որտե նախ թուն զիս սիրեցիր, անոր ամար սիրեմ կեզ, փոխատարձ այդ սերը։ Եվ ասիկ այդ է, որ ասվաշունչ Մատյանի ամբոչ նպատակը, սորվինք ինչը, պնդրենք ինչը, Աստուծո սերը, որ անսահման գուզե ցուցաբերել մարդ արարածի նկատմամբ։ Բայց որպեսի նաև այդ սերը ես կարենամ զգալ ապրիլ եւ ապրեցնել նախապայման մկա։ Ինչպես որ եթե գուզեմ մեկում այդ սիրել սիրվիլ, նաև այդ անցին հետ կապրիմ։ Դեմ ընդարավես կսվի չէ աչկերու, սրդերու։ Որքան կհերանան, նաև այդ սերը այդ կապվածությունը կհերանան։ Եթե բար որպես այդ գաղափարությունը այդ սերը ավելի մտերմանա, պետք է միասին ապրենք։ Միասին ապրելու համար պետք է հրավիրեմ զինքը, որպեսզի միասին ապրենք։ Երբ որ կհրավիրեմ ներս, աշապտվան դեղի ունենալի կդեղի պիտի ունենա։ Ինչ դեղի ունեցավ։ Հաղթական մուտք Երուսաղեմ։ Իշու ավանագի վրա նստած, որ մեդո ամիջավես հետո պիտի երթար դաճար, մակրակործելու դաճարը։ Ուրեմն երբ որ ես կհրավիրեմ զինքը, պիտի մտնե Իշու ավանագի վրա նստելով, խոնարհությամբ պիտի մտնե, որպեսզի այնտեղ փնագություն հաստատի։ Բայց երբ որ ներս մտնե, հանկարծ տեսնե, որ այս տաճարը, որ աղոտքի համար եղած է, բայց վաճառականներու որջ դարձած է, գիտած է, որ պիտի մակրակործե։ Երբ որ կմակրակործե, այն ադենը, որ միայն գրնամ ես ապրիլ ապրեցնել Աստուծո սերը իմ յանքիս մեջ։ Այլապես, եթե մեկ ուրիշ փնագիչներ կան, որ գաբրին, որ գեշայ Քրիստոսի դեղ չկա այնտեղ ապրելու, ես գհրավիրեմ, բայց դեղ չունի հոն։ Այ եկուր, լավ կամ ուր կամ, ինչպես կամ, ուր էին դեղս։ Եթե բար նաև այդ է, որ եթե գուզեմ Աստծո սերը ապրիլ ապրեցնել, ամենօրյա կյանքի վերածել,
հրավիրեմ ձինքը, որպես նաև դեղի ունենա այդ մակրակործում, մի մակրակործե։ Դուք եթե երբեք նորդում մտնեք, նախ կմակրակործեք։ Ով գիտի առաջվան ինչպես ապրացեր։ Որ գնան մակուր հանցնվի ցեզի, եթե բծախնդիր եք քիչմը, քիչմը, անպայմանորեն ավել մնա վիդի զարնենք։ Որպեսզի ձեր մտքեր հանգիստ լինեն, որ դուք մակրեցիք այդ սենյակ։ Նույնպես այլ երբ որ դերը պիտի հրավիրենք, դերը շատ ավելի բծախնդիր է, որտեղ այս մարմինները իրավես դաջար են Սուրբ Օգնի։ Եվ երբ որ ներս մտնե, պիտի նաև մակրակործե։ Որ մեդու գանցնի հաջորդին, որ գնոջն է, եւ գսե գնոջ։ Եվ գնոջը սա քու հղությանը ծավերը խիստ պիտի շացնեմ, ծավով զավակ ծնանիս, երկանը դնազան տլաս, եւ անիկա քու վրա իշխե, վերջագե։ Գարջե տատաստան։ Շատ շուտ վերջացա։ Մեր այս երեգոնակը վերջանա աղոթքով փակենք քաշատում շանագին։ Երասված դումբոր բողորմած ես եւ կտած անձերադար եւ արարակուտ եւ կմեղկանաս մարդոց վրա բերելու պատիժ անոն չարիքներուն դումբոր մեղավորի մահը չես ուզեր այլ անոր թարցի եւ բրկությունը մխիթարե մեզ եւ աբաշխարության արի դուր որբեսի հոգիով առողջացած խոստովանությամբ եւ աբաշխարությամբ կարենան ժառանգել հավիտենական կյանքը եւ բոլոր սուրբերուդ հետ միասին փառավորեն քեզ հայր որդի եւ սուրբ հոգի Հավիդյանս ամեն, բահավան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի վերամեր, իդվե եվի կիշերի, ինստիլիտան, իկնալի ճանաբար, ինընչել եվի հարնել, զիմի երբեք սասանեսու, եվ որ միակ առարածոց, եվ մեզ սպասմ ամեղացս, ամեն։